Ողջույն բոլորին։ Հավատս չի գալի նույնիսկ, որ ես հիմա վլոգում ասեմ նկարում, ցենց անշուք համ ենք սկսում, բայց ես հուսով եմ, որ թե առաջին, թե մնացած վլոգ մասները, իսկ թե քանի հատ են իրանք լինելու, շուտով ձեզ կասեմ, կլինեն շատ ավելի գունավոր, վառ, պայծառ, ուրեմն երաժշտությունը նավագոտնի արդեն միացրած է Մարայա Քերին այնտեղ երգում, բայց շուտով հիմա որ նայում եմ, ոչինչ չի հոշում նոր տարվա մասին, որովհետև ոչ մի բան արած չի, այսօր ամսի 6-ն է, ես ամսի 6-ին եմ սկսում նկարել, լավագույն դեպքում միջև հունվարի 6 ես կնկարեմ 3 վլոգմաս։ Դա լավագույնն է ու առավելագույնն է, ես որ գիտակցում եմ ֆիզիկապես ու էմոցիոնալ ժամանակային առումով կարող եմ ձգել։ Վատագույն դեպքում երկու հատը միանշանակ կլինի հաստատ։ Ինչ եմ ասում հունվարի 6-ը, որովհետև ուզում եմ ամանորնել անցնի, նոր տարվա գիշերը, անցած տարվապես նվերները ամեն ինչը բացենք, ձեզ հետո մի փոքր ասպակով կանեմ, ցույց տամ ինչ եմ նվեր ստացել ու տենց կսամանապակենք ամեն ինչ, ինչ ալինելու ուրեմն այս առաջին վլոգմասում։ Այսօր նախ ուզում եմ ձեզ ցույց տամ ինչ գրքեր եմ պատրաստում նոր տարուն կարդալ, ինչ էի պատրաստվում, ինչ եմ պատրաստվում հիմա, ինչ ենք պատվիրելու, ինչ ֆիլմեր կարելի է նայել, ես ինքս լավ ֆիլմ եմ այսօր ուզում ընտրել, հիմա սպասում եմ Wildberries-ից առաքիչը պետք է գա մի քանի բամբերի, իհարկե գրքերի հետ կապ չունի, սանհանգույցի հետ կապված պարագաներ են, բայց կասեմ ինչ եմ պատվիրել։ Հետո ուրբաթ օրը դնելու ենք տոնածառը, այսինքն 3 օրից, այսօր 3 շաբթի է։ Շաբաթ օրը ընկերուներիս հետ գնում ենք երեկոյան զբոսնելու, գեղեցիկ լուսավոր Երևանով էլի հավես կադրեր կլինեն, ու երկու շաբթի տղայիս ծնունդն է, ծամոյիս ծնունդն է, միգուցե այդ օրվանից էլ կադրեր լինեն, բայց ինչև է, խոստանում եմ, որ հետաքրքիր է լինելու, մած ուզում եմ լավ նավագոտնի ֆիլմ ընտրեմ, միգուցե ձեզ էլ ցանկը անհրաժեշտ լինի, դուք էլ մի բան կնայեք ձեր համար, հետո արդեն կանցնենք գրքերին։ Wildberries-ի առաքիչը եկավ, հիմա ձեզ ցույց տամ ինչ կա ստեղ, զգուշացնում եւս մեկ անգամ, գրքային բացարձակ ոչինչ չկա, բայց ինձ թվում է վլոգմասային ֆորմատը թույլ է տալիս մի փոքր ամեն ինչի շեղվել։ Ուրեմն, սա մեր ապագա տան համար, ոչ մի փակագիծ դեռևս չեմ ուզում բացեմ, ուրեմն, սանհանգույցի համար հասկացաք, սա զուգահեռ մոտ է դրվում, սա դուշովի կաբինկայի մոտ, դեռևս ես ընթացքում ամեն ինչ պատվիրում եմ սանհանգույցի համար, որովհետև ուզում եմ իմ ուզած ձևով այնտեղ ամեն ինչ անել, ուրեմն շտորի դլյա ваннай ու մենակ մի բանն է, որ չկարողացա գտնել դեժվի ու ես հենց էի ուզում հազար ներողություն սենց մարամասների համար, նույնիսկ զուգանի թուղթն են մեջը դրել, դա հեսա, хотя այստեղ պատկերված է principe ամեն ինչ երևում է, make my wish come true, ես մտածում էի, որ կգնամ սուրճ կպատրաստեմ, մրգեր կկտրատեմ, այս մամս իրեն կվառեմ ատմոսֆերայի համար, քանի որ դեռ նավագոտնի ոչինչ չունեմ, բայց չիմացա էլ ոնց ստացվեց, սուրճի տեղը հայտնվեց գինին, երեք մամս ծուններ ու մնացել էր մի փոքր, հավես սահավոր տվեց, մտածեցի ինչի ոչ, ու եկեք հիմա արդեն ֆիլմերը նայենք իրար հետ։ Ֆիլմեր ընտրելու համար ես հիմնականում գիտոնլայ կայքից եմ օգտվում, որովհետև այս կայքին շատ ատրուկ գալիս ու բոլոր կինոների նավինկաները վերևում միշտ երևում են։ Առաջինը աչքիս ընկավ Ռայան Ռենոլդսի մասնակցությամբ սամանուրա ֆիլմը, որը Չարլզ Դիկենսի գրքի հիման վրա նկարահանված, իբրև գրքի վրա շատ ֆիլմեր են նկարահանվել, որոնք իրականում ես չեմ սիրում, գիրքը շատ եմ սիրում ու միշտ խորհուրդ եմ տալիս ամանորին կարդալ, բայց ֆիլմերը երբեք առանձնապես չեմ հավանել, մանավանդ որ սա մյուզիկլ է, մի քիչ նայեցի, բայց դուրս առանձնապես չեկավ։ Հետո որոշեցի Google-ում ուղղակի պայուսակավիկում Ռավիտյանել, թե ինչ կարելի է նայել նավագոտնի ինչ-որ ֆիլմեր ու լիքը տարբերակներ աստեղ իհարկե բերում, առաջինը այս Պասլենի Օտպուսկա աչքիս ընկավ, այս դերասանուհուն ես շատ եմ սիրում, գիտեի իր անազգանում մոռացա ու արդյունքում հենց այս ֆիլմներ ընտրելու եմ, այս երեկո նայելու եմ հենց այս ֆիլմը, բավականին թեթև հաճելի ֆիլմ էր, կարելի է եւ մի անգամ նայել, ինչու ոչ։ Օրինակ սա 4 ռեժիստվա, Ռիս Ուզերպունն է խաղում եւ Վինս Վոնը, էլի ամանորը հավես ֆիլմ, անտանեկան զույգ են, որ պետք է ստիպված գնան բոլոր բարեկամների տներով, իսկ բոլորս գիտենք, թե այդտեղ ինչքան խնդիրներ կարող են առաջանալ, իրանց հարաբերությունների ամրությունն են կակրաս իրանք փորձում, հավես ֆիլմը էլի մի անգամ նայելու համար, հավատ տարբերակ չի։ Թե Բեթմենի մասին կինոն ինչ գործ ունի ամանորյա պատմորկայում ես չգիտեմ, տեսնենք էլ ինչ տարբերակներ մեզ կառաջարկի, Օտպուսկ պայմանը իմ ամանորյա ֆիլմերի ցանկում մի քանի լավագույն ֆիլմերից մեկն է,
Ուղակի կուլտային դերասանական կազմ, խաղում է Կեմերոն Դիասը, Ջուդ Լոն, Կեյթ Ուինսլետը, ումատ ուրիշ տղեր կամ անունը չեմ հիշում, հետո սա էս հաջորդ իմ ամենասիրելի ֆիլմը, որտեղ Հյու Գրանտն է խաղում ամենագլխավոր դերում ու անգլիական կինոինդուստրիայի լավագույն դերասանները ուղակի մի ֆիլմի մեջ հավաքված են, գժում եմ այդ ֆիլմի համար. Ստեղ մեծ ամասնությունը Սանտա Կլաուսի մասին է. Вот, добро пожаловать или посторонним вход воспрещён. Էլի բավականի լավ կինոյա, Դենի Դևիտոն ախաղում, Հոլիվուդի ամենակարճահասակ դերասաններից մեկը, ամենատիտաղելու դերասաններից մեկը, լավ կինոյա շատ ծիծաղալի է. Իսկ այ պրիվետ Սիմիե ֆիլմը ընդհանրապես ծիծաղելու չի, բայց նավագոդնի է ու ընտանեկան է, այստեղ շատ կարևոր ընտանեկան արժեքներ ու հարցեր են բարձացվում. Իսկապես խորտ կտամ նայել ու էլի շատ լավ դերասնական կազմ ունի։ Ամանորյա ֆիլմերը գիտեք ինչ խնդիր ունեն, շատ են ամանորյա ֆիլմեր, բայց նրանցից ոմանք ունեն շատ փոքր բյուջե ու նույնիսկ նայելու ընթացքում դու հասկանում ես, որ փող չի ծախսվել էլի այս ֆիլմի վրա, ինչը իհարկե մի փոքր հավեսը գցում է, որտեղ բացի լավ սյուժեից նաև հետաքրքիր գեղեցիկ կարծիքա ես ուզում տեսնել վերջիվերջո։ Пока ты спал, Сандра Баллок, իմ ամենասիրելի դերասանուհիներից է հոլիվուդյան, այդքան էլ ամանորյա ֆիլմ չի, ուղղակի մի դրվակ կա, որ ամանորի ընթացքում է տեղի ունենում, ես սիրում եմ այդ կինոն 90-ականների լավ օրինակներից է։ Ահա, «Маленькие женщины», Լուիզա Մեյ Օլկոտի գրքի հիման վրա նկարահանված հերթական ֆիլմը, շատ սիրում ֆիլմը ստացվել ու էլ ինքը ամանորյա չի, պարզապես դրվագներ կան ամանորի հետ կապված, բայց շատ ջերմ պատմությունը, ջերմ ֆիլմը, շատ սիրուն նկարահանված, կարող եք նայել։ Իհարկե դուք տարատեսակ կայքեր կարող եք ընտրել, ես ուղղակի այստեղ էին այն, որը բերեց մտա, բայց ուղղակի Google-ում գրում եք ու այնքան օրինակներից ես կբերի, ինչ ու մի բան հաստատ ձեր համար կգտնեք հետաքրքիր։ Այստեղ փաստորեն շատ քիչ ֆիլմեր կային, որ ինձ հետաքրքրել են, որ ինձ դուր են եկել։ Իհարկե Այդին Դոման կարծում եմ կուլտային ուղղակի պատմությունը ամանորի մասին, աշխարհում եւ եթե մարդ չկա, որ այս ֆիլմը չի նայել, ու իմ փոքր տղան ուղղակի գժվում է այդ ֆիլմի համար։ Հիմա ուզում եմ ձեզ ցույց տամ այն գրքերը, որոնք ավճիշտ պատմեմ այն գրքերի մասին, որոնք պլանավորում էի կարդալ դեկտեմբեր, հունվարին։ Իրականում ես վերջին տարիների ընթացքում ես այնքան ամանորյա թեմատիկայով գրքեր եմ կարդացել, որ ինձ թվում է հիմա ոչինչ չի մնացել։ Մի բան ամենակ մտքից գալիս, հիմա միասին կնայենք, բայց մինչ այդ եկեք կամերան թեքեմ։ Ուրեմն, այն առաջին գրքերից, որ պլանավորում էի նոր տարում կարդալ, ու դեկտեմբերի սկիզբ սկսել ու տենց շարունակել, Game of Thrones-ն է, Ջորջ Մարտինի երրորդ գիրքը, բույրը ինչ էի, քանի որ ծավալուն է, մեր սիրունիկը բավականին մի 800-ի կլինի, ինձ թվում է, եկեք նայենք, ինչքան կա մոտավորապես հասկանանք, 950-ին մոտ է հասնում, դրա համար որոշել էի դեկտեմբերի սկիզբ սկսել ու շարունակել, բայց ես պայն այնքան լավ այնքան չեմ, երկու հատ հաստափորիկ ունեմ ընթացքի մեջ ու չգիտեմ ինչ անեմ, բայց ինքը հաստատ լինելու է, դեկտեմբերի մեջ կսկսեմ ու միգուցե մինչև հունվար այդպես գնամ։ Հետո գալիս ենք սիրելի Գարի Պոտերին, ես կարդացել եմ արդեն առաջին 3 մասերը, հիմա պետք է 4-րդը կարդամ, Կուբը Կագնիա, որը ես չունեմ։ Երևի թե այս վլոգերից մեկի ընթացքում էլ հենց կգնանք, կվերցնենք 4-րդ գիրքը ու կսկսեմ կարդալ։ Ինչն է իմոտ այս պահին ընթացիկ։ Ուրեմն այս գիրքը Մարկ Մուստյան, Ժանդարմը, բացարձակ ամանորից հեռու ինչ-որ թեմատիկա է, այստեղ նո գինացիդի հարցն է բարձացվում, մանրամասնով չեմ ուզում պատմեմ, Instagram-ի սամպայման բաժանորդագրվեք, եթե դեռևս բաժանորդագրված չեք, այնտեղ անթատ խոսում եմ բոլոր ընթացիկ գրքերի մասին, հաջորդ ընթացիկը, որի վրա արդեն փոշի է նստել, ինքը վաղուց էլ ընթացիկ չի, Սոմերսետ Մոեմ, «Бремя страстей человеческих», այսքան պստլիկ մասն եմ կարդացել, ու դեռևս մնացել է, բայց ես սամպայման իրեն շարունակելու եմ, ու կարդում եմ հիմա Ումբերտո Էկոյի «Վարդի անունը», այս պահին գիրքը ձեռքիս տակ չի, կարդացել եմ երևի թե 1/3-ը մոտավորապես։ Այս բոլոր ընթացքի մեջ են Ժանդարմը, մոտ 2 օրից ավարտելու եմ, Մոեմն ու Էկոն հավանաբար դեռևս մի շաբաթ, 2 շաբաթ իմոտ քիչ-քիչ զուգահեռ կգնան։ Ու հիմա ցտամ են գիրքը, որ ուզում եմ պատվիրեմ նոր տարուն կարդալու համար։ Ուրեմն այս գիրքի մասին այն, Սոմերսետ Մոեմ, «Рождественские каникулы». Երևի թե եզակի գրքերից եմ ուզում մոտ, ու լավ եզակի չէ, բայց քիչ գրքեր են մնացել իր մոտ, որ չեմ կարդացել դեռևս։ Ու մտածում եմ նոր տարվա համար, սա հավանաբար վատ տարբերակ չի լինի, ամեն դեպքում ավելի լավ, քան իմ մնացած բոլոր գրքերը,
որովհետև նավագոդնի ոչինչ ես պահին ճիշտ ասած չունեմ, ու այս տարի չեմ պլանավորում նավագոդնի վիդեո նկարել, ոնց որ ամեն տարի, որովհետև ասելիք էլ չունեմ այդ թեմայի շուրջ, բայց եթե դուք ունեք ինչ-որ լավ տարբերակներ, ես շատ եմ խնդրում, ինստայակ պահեք, գրեք կոմենտներում այն նավագոդնի լավ գրքերը, որոնք ձեր համար իսկապես հեքիաթային են եղել։ Բարի առավոտ բոլորին, գզգզված բարի առավոտ, այսօր արդեն շաբաթօրն է, ու միջև շաբաթօրը ես հիշում եմ, պլաներից մեջ ասել էի, որ պետք է տոնածառը դնեինք, բայց ինչպես տեսնում եք, ստեղ չկա տոնածառ, ինչ-ինչ պատճառներով չստացվեց երեք դնել, հավանաբար տոնածառի պահը կհետաձգվի մինչև չորեքշաբթի, հուսով եմ, ոչ ավել։ Ես մի քիչ առաջ լողացա, այսօր ընկերներս հետ եմ հանդիպելու, պետք է մազերս սարքեմ, շպարվեմ, նախ, օդափոխենք սենյակը, հետո հիմա թե կհավաքեմ, ստեղ ամեն ինչ, ես ինձ բան երբեք ցույց չեմ տվել իմեջում, բայց դե, նախ, այս սահակները պետք է հավաքել, որովհետև իրանք արդեն թորումել են, չնայած այս լիզիանտուսները շատ երկար մնացին, ընդհանուր փոշիները ամեն տեղ սրբել, ամեն ինչ իրանց տեղը դնել, այստեղ լիք պայուսակներ, տոպրակներ են, որովհետև մեր նոր տնից ապրանքներ էի մի քանի հետ բերել, դիվանները բացել ենք, որտեղ ֆուտբոլ ենք նայում, հա, իդեպ ֆուտբոլից էլ կխոսենք, երեք Խորվաթիա-Բրազիլիա խաղներ, շոկային ինձ թվում բոլորի համար, բայց իմ համար շատ սպասված ու ուրախալի, մի խոսքով բացել ենք, որտեղ հարմար տեղավորվում ենք նայենք, այստեղ մի քանի բան եմ հագուստից, պիտի հարթուկի հետ կապված որոշեմ ինչ եմ անում, ինչ եմ անում, դրսում ահա որ եղանական ուղակի, կաշմար, այսինց, վեպշեմ, ոչ լույս, ոչ արև, ոչ մի բան։ Իմ մոտ սենց փոքրիկ սովորությամբ ես մի բան կա, տանից դուրս գալուց առաջ ես սիրում եմ սենյակս հավաքել առնվազն գոնե այն տարածքը, որտեղ որ ես եմ հա բնակվում, որտեղ ես եմ ժամանակս անցկացնում, դա ինձ մի տեսակ էմոցիոնալ ավելի մեծ էներգիա տալիս ու առհասարակ ու բորկան օգնում է ամենաստրեսային իրավիճակներում, գիշերները նույնպես ես սիրում եմ քնելուց առաջ փոքր հավաքել իմ շուրջը, նոր պարկել, որպեսզի առավոտյան արթնանամ ու ամեն ինչ ավելի մաքուր ու գեղեցիկ լինի, արթնանալը ավելի հաճելի լինում այդ դեպքում։ Սկսում եմ քուճուճիկներ անել, ալիքներ անել, եթե անգիղծ ես իմ ամնասիրած պահնա, որ ինչ լավ կինո եմ միացնում կամ աուդիո գիրք, նստում եմ, համով կոֆե եմ դնում, ու սկսում եմ գեղեցկություն նվազեցնել անել նաև այստեղ, այս ես, այս կինոն, Օուեն Վիլսոնն է, ու Վինս Վոն, ճիշտ եմ հիշում ես տղա անունը, Նիզվաննի գոստի, շատ վաղուց եմ այս կինոն նայել, որ գնում են հարսանիքները առանց հրավիրելու, տիպը ինչ-որ մեկի բարեկամն են, ընկերն են, մի խոսքով, թեթև բանը միացրել զուտ, որ հաճելի ժամանց ունենամ, այստեղ կոսմետիկայից մի մասն է, սուրճ ինձ պատրաստեցի, ճիշտ ասած ես նավագոդնի բաժակս հեչ չեմ սիրում, բայց ես չունեմ սիրուն նավագոդնի բաժակ։ Կարտոֆիլի վերաբերա։ Շնորհակալություն։ Let's go.
Բարի լույս բոլորին։ Չնայած նրա որ արդեն քանի ժամ առնացել եմ, հենց քունը գլուխս է։ Ավելի ճիշտ ոչ թե քունը գլուխս, այլ աչքերս են մռմռում։ Չեմ հասկանում հետս ինչ է կատարվում։ Հիմա տեսակ արդեն նախաճաշս պատրաստել եմ։ Չգիտեմ ինչքանով այն կնախաճաշի նման։ Ուտել եմ քսել հացի վրա ու սուրճ եմ պատրաստում խմեմ։ Ձեզ ցույց տամ վալբերիսի պատվերը։ Ուիս ենքան Ներված ու տխուր եմ, կասեմ ինչի։ Հիմա ուզում եմ մի փոքր ինձ կարգի բերեմ, ոչ թե ինչ-որ դուրս գալու մեյքափ եմ անում, զուտ, որ կամերայի մեջ նայեմ, չվախենամ։ Իրականում լուսավորությունը այս կողմի վրա ու այս դիրքով, որ հայելին դրել եմ, շատ վատն է։ Տոնածար դնելը մեր հետաձգվեց, ասել էի չէ։ Երևի մյուս շաբաթվա մեջ, այսինքն այս շաբաթվա, խոփեցի, այս շաբաթվա մեջ, մի երեք օրից։ Գոնե ձյուն գար, գոնե ձյուն, որ մի քիչ Ես մռայլությունը շեղվեր։ Իսկ սենց դրսում նիտո զիմա, նիտո օսինց ես հասկանում, որ եղանակին տրամադրվես։ Քանի որ կանսիլերս ավարտվել է, ես իմ անդուր գոյացությունը մի փոքր տոնայինով կփորձեմ ծածկել, վերջ։ Ես ասել է չէ, որ բորո պլուս եմ օգտագործում, ոչ թե փապկեցնող ինչ-որ շրթներկեր, այլ հենց բորո պլուս։ Եթե այն հին բորո պլուսերի հոտը ձեզ շատ ան եղել, այս նոր տարբերակները շատ ավելի նուրբ ու դիմանալու հոտ ունեն։ Կովես արդեն սարել է, նու, գոլացել է, ես չեմ սիրում տաք սուրճ, տաք ոչ իմ բան չեմ սիրում, չեմ կամ, խմեմ լեզուս վարվում է։ Հիմա ասեմ ձեզ ցույց տամ, այն ինչ որ եկել այն վալբերիսից։ Ուրեմն, ես պատվիրել էի, տեսա ձեզ ցույց էի տվել, այս վարագույրը ցույց էի տվել ու ցույց էի տվել այս կովրիկները սանհանգույցի համար։ Պատվիրել էի նաև սա։ Նկարը տեսնում եք։ Տեսնում եք այս նկարը։ Այս։ Ես հասկանում եմ, որ ամեն ինչի զատ պետք է նաև կարդալ անոտացիան, բայց նու նկարագրությունը ուղղակի Ես չգիտեմ, ինչ իմ հետ կատարվեց, ինչի ես չկարդացի, ու երբ տեսա այս նկարը, բնականաբար մտածեցի, որ այս արժեքի մեջ, մտնում է ամբողջ կոմպլեկտը։ Ես չգիտեմ, ինչ ինձ մտածեցի, անկեղ չգիտեմ։ Վերջվեց մենք բոլորս Վալբերիս գալիս ենք ամենամաչելի գնումների համար, ճիշտ է, ու պարզվեց, որ ես պատվել եմ ընդամենը այսա։ Այս մի հատիկը։ Բայց ոչ մի տեղ նկարներում ինքը առանձին նկարված չի։ Ինձ թվում է, սա վսյոտիկի մարքեթինգային խոդա, որովհետև դու նայում ես ու առաջնայարդ քո աչքին գալիս է կամ իր մյուս գույները։ Ոչ մի տեղ, հա, օքեյ, դա զատ առաջին պլանի վրա է, բայց ամբողջ կոմպլեկտը նկարված է։ Ուֆ, չգիտեմ, ու երեք առաջկիչը գալիս է Վալբերիսի, ինձ բերում է ընդամենը այս դազատը, պատկերացրեք իմ հիասթափությունը։ Ասենք ինչի է երկու պոլկա նկարել, էլի մարկետինգային խոդա, ինչի, հա, էլի ես պիտի կարդայի, բնականաբար իմ մեղավորությունը, ես Վալբերիսից կամ Պրադավեցին չեմ մեղադրում, մարդը ոնց կարողանում աշխատում է, բայց ախր դժան ինչի ես նա, ես էլ չեմ կարդացել ու պարզվեց մի պոլկայի աստեղ ընդհամենը։ Մի խոսքով դուք իմ ցավը հասկացաք, հիմա ես ձեզ ցույց տամ հենց պատվերը կոնկրետ, այս հենց ամանիկը, դազատրը։ Նու ամեն դեպքում առաջին տպավորությունից լավ աշխատում, չեմ լցրել ոչ մի բան, ինչ չգիտեմ։ Ու պոլոչկան իր բոլոր դետալներով, այս իրանց լավ այն է, որ իրանք ծակելով չեն ամրացվում, այսքան դրել բան պետք չի, այս կլեյկա լենտաները սենց կպնում են ու կախում եք, ես իհարկե շատ գլուխ չեմ հանում, բնականաբար ես չեմ զբաղվել սրանով, այս կախելու պրոցեսով։ Ես գիտեք, որ պահնա, որ դու ոչ մեկին չես կարող մեղադրես, քեզ ես մեղադրում, դա ովելի ահավորը։ Որ գոնե մեկը կամ վրա կարած գցես մեղեքը, դիպոսես ինքն էր զաղ մեղավոր։ Ատենց հոգի բանորին ավելի հեշտ է լինում, բայց սենց, պրոստո ուժս։ Ինչ է, ես։ Только экстренные вызовы. Чики, ты синчи, бана, флеш, масон флеш кат, карта это нормал чин тунам. Ведь кабаться с воркарованым. Самое гора усе печатцелер, ты велень ксаркелю, хима самон чи ишо мира пароль. У них гора хоз, бас чу не гора хоз. Кабаться с, да. Келень ты мера и найгин, ера зайгин. Сирна. Ու ամենակարևորը մռացա ասեմ, որ այսօր Սամոյի ծնունդն է։ Հա՞։
Քանի տարեկան դարարու։ 7։ Ես քո տարիքը չեմ հիշում։ Դե ասա, քանի տարեկան դարար։ Բարձր ասա։ 11։ Ապրես։ We wish you a merry Christmas. We wish you a merry Christmas.